Համասկենի լիպանանի շրջանային վարչության գոմը հերճակված հայտադրոնի ամսվան ձիրեն ներս և Շանթի ճամպուն վրա կորձիպ է մագանացում են ետք, այսօր ֆրենշբեկի ասկային կերեզմանադան մեջ, ուր արհավետ կհանքչին հայ կրչի մտքի ու գրտության կորձիչներ, Հայաստանի առաջին հանրապետության գերդիչներ, համասկային հայ գրտագանե մշակութային միության և հայ ջեմարանի հիմնադիրներ Լևոն Շանտն ու Նիկոլ Աղպալյանը կադարվեցավ հոգեհանգստյան պաշտոն, Աբրիլյան եղերնի զոհերուն, Սուրբարության մերելոցի դոնին և Լևոն Շանթի մահվան 60-ամյակի առիթով համասկենի լիպանանի շրջանային վարչության նախաձեռնությամբ։ Կերեզմանադան մադրան և լիպանանի մեջ կանգնեցված մեծ եղերնի զոհերուն նվիրված առաջին հուշարձանին շուրջ կատարված հոգեհանգստյան արարողության են ետք Լևոն Շանթի ու Նիկոլ Աղպալյանի շիրիմին թիմած համասկենի լիպանանի շրջանային վարչության, Կասպարի Պեգյան Տադերախումբի և համասկենի ջեմարանի ներկայացուիչները ձաղգեբսակ մզեդեղեցին, որմէ ետք համասկենի լիպանանի շրջանային վարչության անունով Սարգիս Կիրագոսյան արդասանեց խոսքը, որում մեջան նշեցտ է Լևոն Շանթը իր հոգեմտավոր ներգայությամբ Գաբրի Պոլորիս հետ անհավերժի այն ճամփորդներն է, որոնք շիրիմի մսրուպ ներգայության դակ չեն ամփոփվիր, այլ անոնք իրենց մահվան առաջին երկվարգյան են, գհաստատվին Պոլոր հայորդիներու սրդերում մեջ կերեզմանի մսահմաններ են թուրս։ Գիրագոսյան ավելցուց, որ Շանթ իր գազմագերպ մտքով, ձրակրված աշխատանքով և ամբողջական նվիրումով կերմարտի մեծ օրինակ տվավ։ Անամբողջական մտավորական է, որ նվաճած է հայ փանաստեղծության, արցագի, վեբի և թադերկության բոլոր ոլորտները։ Գիրագոսյան եզրափակեց հայտնելով, որ Շանթ մեզի կթելադրի շարունակել ապրիլ իր հոգեմտավոր արժեքներով ամեն օր, ամեն ժամ։ Աբա համասկայնի Կասպարի Պեգյան Տադերախումբի անդամներ Հավեր Շխերդմյան և Հրակ Խաչիկ Տեմիրջան Շանթի շիրիմին թիմած ներգայացուցին ճամփու վրա Տադերգեն Գարչբատ Կերմը, որ մետք տեղ ունեցավ մոմավարություն։